Թանկագին կանայք, մայրեր եւ քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց միջազգային օրվա մարտի 8-ի առիթով։ Ի սրտե ցանկանում եմ ձեզ ընտանեկան ջերմություն, անսահման սեր, երջանկություն, խաղաղություն։ Սիրելի կանայք, այս գեղեցիկ տոնը եւս մեկ առիթ է խոսելու ձեր նկատմամբ ունեցած մեր անսահման սիրո ու ակնածանքի մասին։ Ընդգծելու ձեր կարևոր առաքելությունը, ձեր մեծ դերակատարությունը մեր երկրի պետականության կայացման, հայկական ավանդական ընտանիքի պահպանման գործում։ Հայ ժողովրդի հազարամյակների պատմությունը լի է հայ կնոջ բացառիկ արիության և անձնազոհության օրինակներով։ Այսօր ևս ձեզ դժվարին ժամանակներ են բաժին հասել։ Ձեզանից շատերն իրենց փխրուն ուսերին ստիպված են լինում կրել ընտանիքի հոգսը և նույն ժամանակ դաստիարակել հայրենիքի համար արժանի զավակներ։ Գնահատելի է ձեր ակտիվ մասնակցությունը նաև հասարակական քաղաքական կյանքի բոլոր ոլորտներում։ Ցանկացած բնագավառում հանդես գալով որպես հմուտ կազմակերպիչներ, դուք առանձնանում եք գործի նկատմամբ ունեցած բացառիկ պատասխանատվությամբ։ Հարգարժան կանայք, դուք արժանի եք միայն սիրո, ընտանեկան երջանկության ու մեծարանքի։ Ցանկանում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը կյանքում միշտ ունենա ամուր հենարան, սիրող ամուսին ու երջանիկ զավակներ։ Կրկին անգամ շնորհավորելով այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, մաղթում եմ, որ գարնանային այս հիասքանչ օրը, որը նաև մնության զարթոնքն է խորհրդանշում, դուք վայելեք միայն երջանկություն, սեր և բերկրանք։ Լոռու մարզպետ Արթուր Նալմանդյան։ Կնոջ համար բոլոր կոչումներից ամենակարևորը մայր կոչումն է։ Եվ ում նկատմամբ էլ ուշադիր լինի մարդը, առաջին տեղում պիտի ծնողին հարգի, ծնողին պատվի, սեղանի գլխավերևում պիտի նստի ծնողը, առաջին շնորհավորանքն էլ պիտի ծնողը լսի։ Ու իմանա, որ ձեռքերի շատ ակոսներից շատ է իր նկատմամբ հարգանքն ու պատկառանքը։ Աչքերի մեջ այդքան բացահայտ, բայց և թաքնված դժվարություններից շատ է գնահատանքն ու սերը։ Ասում են, կյանքում պատահական ոչինչ չի լինում։ Հիրավի պատահական չէր նաև նախագծի առաջին կնոջ ընտրությունը։ Լիզա տատիկ 84 տարեկան է։ Երբ եկել է մեծ պարնի, դեռահաս է եղել, ինչպես հին ժամանակներում ընդունված էր, ամուսնացել է երկյուղի տղաներից մեկն, իրենց տուն աղջիկ ուզելու է գնացել։ Ծնողները համաձայնել են ու հարցը փակվել է։ Ստալինա Աքսուրից 16 տարեկան հասակում գնացել ենք Ռուսաստան։ 8 տարու եդը եկանք ստեղ անդեղ ամուսնացանք, եկել ենք ստեղը տունու տեղ ենք ետ գցել։ Լիզա տատիկի ասած տունու տեղ հետ գցելը այսօրվա սերունդները գուցել լավ չհասկանան ինչ է կամ որքան դժվար։ Կինը պատմում է, որ տան հիմքը դնելուց մինչև քարքարոտ տարածքը հողամաս դարձնելը ամուսնու կողքին է եղել, որպեսի գոնե իրենց սերունդները տանիք, բերք ու բարիք ունենան։ Որ ասեմ, ինչ ասես աշխատելիմ, որտեղ ասես աշխատելիմ, հիչ մի բանից ետ չեմ մնացի, ճակնտեղը մշակեինք, ստեղ ճակնտեղներ էլ ուրիշ ինչ կար, մշակեինք, ջրեինք, քանդեինք։ Տիկինը չի մոռանում նաև, որ շատ հաճախ առաջնորդի կարգավիճակ է ստացել։ Հողագործությունից ու դժվարություններից հոգնած շրջապատողներին փորձել է ուշ տալ, օրինակ ծառայել։ Ոնց որ թե ես ձգեի դրանց դուս անեի ժողովրդին, առաջ ջնգնեի ու կնեի, իրանք է եդևիցս ինչ առած կալտեին։ Այդ ամենն անցել են շատերը, դժվարությունները, սակայն մինչ օրս, շնայած իր պատկառելի տարիքին, Լիզա տատիկը շարունակում է հողագործությամբ զբաղվել։ Եթե մնացած կանայք կարնան գալով ուրախանում են, որ իրենց տոներն են սկսվում, Լիզա տատիկի մոտ այդպես չէ։ Նա ուրախանում է, որ ցրտաշունչ եղանակներից հետո կշարունակի ապրել ու հող մշակել։ Դա իր սիրելի աշխատանքն է։ Երկու դուստր, երկու որդի, 12 թոր և 15 ծոր, ահա կնոջ ողջ կարողությունը։ Հարցին, թե ում է ավելի շատ սիրում, տատիկը պատասխանում է առանց երկար մտածելու։ Որ մատդ կտրես, որ չցավա բալա ջան։ Կինը ևս մեկ հարցի պատասխանեց, մարտի 8-ին ումից է ստանում առաջին շնորհավորանքը։ Այստեղ արդեն մի քիչ մտածելու տեղիք տվեցինք, բայց պատասխանը չուշացավ։ Տղեկս, հարցներս, ով չես վերակենում։ Թեև մեծ պարնի համայնք հասնելու համար Դիանա Մարտիրոսյանը ևս թեզ էր վերկացել, բայց կնոջ առաջին շնորհավորողը չէր։ Տիկին ընտանիքի անդամների կողմից ուշադրության արժանացել էր, բայց անսպասելի հյուրիայցը կնոջ համար շատ ավելի ուրախալի էր։ Կյանքի 84 տարիների ընթացքում այս առիթով հյուրեր չի ունեցել, իսկ հյուրը դատարկաձեռն չէր, բայց սահմանված կարգով Տիկին իր նվերն անձամբ ընտրեց։ Նրան բաժին է հասնում Շենտուն խանութ սրահի կողմից պատրաստած նվերը, ջահ։ Դիանա Մարտիրոսյանը առաջարկում է բացել նվերը։ Այդ ընթացքում տատիկին պատմում է, որ այս ամենի նախաձեռնողը Տրոյա Կրեդո գովազդային գործակալությունն է, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լոռու մարզպետարանի, դե իսկ նվերը բացելուց հետո քննարկվում է, թե որտեղ պետք է կախեն այն։ Շատ
Հրաժեշտից առաջ էլ լսում ենք Լիզա տատիկի շնորհավորանքի խոսքը։ Երջանկություն եմ մաղթում, ես արդեն մեծացել եմ, ես կարևոր չեմ, ես դա էլ ծույլին թող երջանկություն լի, ուրախություն, վատ բան չտենան։ Շնորհավորելուց հետո Լիզա տատիկը հիշեց իր փողերի մասին ևս, ու թեև նրա խնդրանքը այս ձևաչափի հետ չի համընկնում, այնուամենայնիվ հեռարձակում ենք։ Իմ փողերս ավանդս բռնագրը գրավել են ու չկանիք, եթե հնարավորություն ունենան տան։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի առաջին օրը, առջևում է ևս 29 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Crystal Pharma Dent-ը շնորհավորում է կանանց եւ աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ եւ զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա եւ դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ եւ առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաեւ դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։